իտարվելություն Արցախի շենքերի արժմանյանը նույնիսկ հիմք չունի եւ բնակիչները գիշեր թե ցերեկ փորձում են դրսում անցկացնել տուն չմտնելու համար, որովհետեւ գիշերները պատերը ճճտում են, վստահ եմ ինձանից լավ տեղեկացված եք։ Քանի որ քաղաքապետարանն ունի պահուստային ֆոնդ, այնտեղ նշեմ խնդիր կա բնակիչների մի մասի հետ կապված, ովքեր չեն ցանկանում տեղափոխվել, երևի դուք էլ եք տեղյակ, բայց ինչով են մեղավոր մնացած բնակիչները, գիտեմ, որ 12 ընտանիք պատրաստ է ցանկացած պարագայում և ցանկացած պայմաններով տեղափոխվել, ես խնդրում եմ, ինչև գտնվի կառուցապատող, առաջարկում եմ պահուստային ֆոնդից գումարներ տրամադրվել և տեղափոխվեն վարձով, այդ բնակիչները հետագայում և կլինի կառուցապատող, չգիտեմ, կառուցապատողից այդ գումարը գանձել կամ որևէ կերպ խնդրում եմ լուծում տալ այդ հարցին, որովհետև պատերը առաստաղից առանձնացել են, աստիճանաբար վանդակների քարերը փլվում են և իսկապես Աստված մի արած է, մի օր խնդիր լինի, դա բոլորիս մեղքի վրա է լինելու, այդ մեղքը բոլորիս խղճի վրա է լինելու։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, Տիկին Վարդանյան, պարոն Սարգսյանը կարող է մի փոքր մանրամասնել, մենք ամենօրյա ռեժիմով այս հարցերով զբաղվում ենք, դուք լավ գիտեք, պարոն Սարգսյան, այնտեղ վերջին տվյալներով ինչ իրավիճակ է։ Վերջին հանդիպումը, իրավիճակի վերջին զեկույցը եղել անցած շաբաթ, պարոն քաղաքապետ, այո, իրավիճակը ճիշտ է բնութագրվում, վիճակը անմխիթար է, և քանի որ մենք նաև երկու բառով ասեմ, այսօրվա այն մոտեցումը, որ կա, այդ շենքի տեղում մեկ այլը կառուցելու, բնակիչները, քանի որ կատեգորիկ հրաժարվեցին դուրս գալ, մենք նաև փորձեցինք երկրորդ տարբերակը, նույն վարչական շրջանում գտնել հողատարածք համայնքապատկան, հատկացնել կառուցապատողին, կառուցվի և կառուցապատողը այդ դեպքում պատրաստ կլիներ տեղափոխել նաև բոլորին իր հաշվին վարձավճարներով, մինչև նոր շենքը կառուցվեր, և առնվազն երկու տարածք, որը առաջարկվել էր կառուցապատողին, այս շենքի բնակիչները, որոնք այս պահին առաջարկում են իրենց տալ բնակարան նոր դուրս գալ, նաև չեն համաձայնվել նույն վարչական շրջանում մի փոքր ավելի հեռու հողատարածքում կառուցվող շենք տեղափոխվել, խոսքը 16 թաղամասում գտնվող հողատարածքի մասին է, և այստեղ բնակիչների վերաբերմունքը մի փոքր ավելի քմահաճ է, քան մենք ակնկալում էինք, դրա համար գուցե այս պահին գոնե են բնակիչները, որոնք կյանքի կռիվ են տալիս, մենք ունենք միջոցներ, քննարկենք հնարավորություն, մենք քննարկել ենք այս տարբերակը, հենց բնակիչների հետ ենք հա քննարկել, այնտեղ նաև ես գիտեմ ու մասին է խոսքը, Զառա անունով բնակչի, որի տան բնակարանի վիճակը ամենավատն է, և մանկահասակ երեխաներ, այս պահին մենք քննարկում ենք նաև այս տարբերակը, այն լուծումը, որ տվել ենք Արզմանյան 17-ում, Եվս առաջի մուտքի բնակիչներին մենք այսօր վարձավճարով մեր ֆոնդի միջոցների հաշվին պահում ենք այլ բնակարաններում, այդ նույն լուծումը այստեղ տալու քննարկումը ընթացքում է, հավանաբար շաբաթվա մինչև վերջ լուծում եք ունենանք։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, բայց ես կուզենայի մեր ավականուն ընդհանուր այս ուշադրությունը դարձնել այս խնդրին, որովհետև նախ սկսենք նրանից, որ իրավական մասով քաղաքի վրա, համայնքի վրա այդ պարտականությունը չկա դրված, սա առաջին, այսինքն ամեն անգամ այս գործողությունները անելով մենք օրենքով չգրված բաներ ենք անում, բայց համենայն դեպս այստեղ մենք պետք է հասկանանք, որ ունենք խնդիր հենց մարդկային կյանքերի հետ, բայց միևնույն ժամանակ Տիկին Վարդանյան, նաև ձեր ուշադրությունը, նաև բոլորի, եթե շենքի կեսը ուզում է տեղափոխվել, կեսը ոչ, կներեք, բայց այն մյուս կեսի համար, որը չի ուզում տեղափոխվել, նույնպես պատասխանատվություն ունենք, և մենք որպես համայնք, և ընդհանրապես պետությունը, Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, և ինչ տարբերություն, եթե Աստված մի արած է, շենքը փլուզվեց, կներեք, անգամ մեր բնակչի մի քերձվածքն էլ, դա լուրջ խնդիր է, եթե մենք գիտենք, որ այդ խնդիրը կա այսօր, և այստեղ պետքա, ես ինչու եմ ասում ուշադրությունը դարձնեմ, այստեղ պետքա օրենսդրական փոփոխություն վստահաբար ունենանք, մի օրենք ունենանք, որով մենք պարտադիր կերպով կարող ենք այս հարցը լուծել, որովհետև մենք պատասխան ենք տալիս իրենց անվտանգության համար, սա պետք է արդեն լինի պարտադրողական, չլինի քմահաճույքային, որովհետև շենքի կեսը ասում է եղավ, եկեք անենք, մյուս կեսը ասում է ոչ, մենք գտնում ենք մի հողատարածք, գտնում ենք շինարարին, որը պատրաստ է այդ պայմաններով անել, շենքի կեսը կներեք նստած ոտը ոտին գցած, ասում է չէ, այս մեկը չէ, այս մեկը այո, այս մեկը բան, բայց կներեք այդ դեպքում մենք էլ ասում ենք օրենքով ամեն մեկը իր գույքի համար ինքն է պատասխան տալիս,
բայց այդպես չի կարելի իրար հետ խոսել, եւ եթե գիտե քաղաքային իշխանությունները ամեն ինչ անում են որպեսի այս հարցը լուծեն, չնայած եթե այսպես մեր մեջ ասած սա նաեւ պետության լուծելու հարցն է ոչ թե համայնքի, բայց համենայն դեպս մենք լուծումը լոկալ տալիս ենք, գտնում ենք, անում ենք, բանակցում ենք, եւ այդ դեպքում պետք է նաեւ երկու կողմն էլ կոմպրոմիսների գնան, եթե այդ հարցին ուզում ենք լուծում տալ։ Այնպես չի, որ հենց կողքը մենք հողատարածք ունենք ու չենք տրամադրում։ Չկա այդ հողատարածքը, այդտեղ արդեն ամեն ինչ, այդ կողքը բոլոր շենքերը կառուցված են, բոլոր հողատարածքները զբաղված են։ Այլևս հնարավոր չէ այդտեղ 10 մետրի, 20 մետրի կամ 100 մետրի շարավղով տրամադրել հողամաս։ Այստեղ պետք է ես կխնդրեմ ձեզ, հարգելի ավականո անդամներ, կխնդրեմ այս ուղությամբ նաև պարոն Համբարձումյան, այս ուղությամբ մենք մտածենք օրենսդրական փոփոխությունների մասին, որ մենք ավելի կարողանանք մեր կողմից պարտադրողական այս հարցը լուծել։ Այսինքն, եթե մարդը չի, ինքը չի մտածում իր կյանքի մասին, ապա մենք պետք է ինչ-որ տեղ պարտադրողական մտածենք իրենց կյանքի մասին։ Խոսքը այն դեպքի մասին է, ես այս դեպքը ուղղակի որպես օրինակ բերեմ, երբ Կամուրջից, հա, մեր քաղաքացիներից մեկը ուզում է նետվել ցած, երբ կողքը պետության ներկայացուցիչն է, ոստիկանի դեմքով, հա, ենթադրենք, կամ այլ մի ծառայության, բնականաբար պետությունը ինչ է անում, պաշտպանում է այդ բնակչին, այդ քաղաքացուն, ինքը չի թողնում ամեն կերպ, որպեսի կյանքին սպառնա վտանգ։ Այսինքն, ստեղ նույնն է մեզ մոտ, բայց շենքի տեսքով եւ ավելի շատ մարդկանց կյանքերի հետ ենք խաղում։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք, եթե մենք գնահատում ենք, որ կյանքին սպառնալիք կա, այլևս մենք չպետք է լսենք այդ մարդուն, որ ասում է, չէ, ոչինչ, կարող է չփլուզվի, ոչինչ, ես ստեղ կմնամ։ Համեցեք։ Պարոն քաղաքապետ, ձեր այդ ասած կոնցեպտի ներքո է հիմա մշակվում բազմաբնակարան շենքերի կառավարման օրենքի նոր նախագիծը, որտեղ այդ հանրային անվտանգության կոնցեպտը դրված է հենց այդ օրենքի հիմքում, դա միայն շենքերը չեն, այդ նույն վերելակներն էլ են, որտեղ երկու առաջ 11 տարեկան երեխա էլ էր փակվել վերելակի մեջ, ու այդ բազմաբնակարան բոլոր շենքերը, որտեղ կա անվտանգության խնդիր, նախատեսվելու է, որ քաղաքապետարանը ինքնուրույն, նույնիսկ բնակիչների անհամաձայնության դեպքում գործելու է։ Շատ լավ, սա մեզ կօգնի իրապես կներեք խելամիտ որոշումներ կայացնել։ Համեցեք, Պարգևաճ Հայաստան կուսակցության ներսես։ Ներսյան, պարոն Ներսյան։ Պարոն քաղաքապետ, քանի որ ես Արցախի 8 և 10 շենքի բնակիչների խնդրանքով հիմա պետք է ձեզ շնորհակալություն հայտնեմ, իրենք խնդրել են, որ անպայման ձեզ և Հայկ Սարգսյանի շնորհակալություն հայտնեմ ձեր բարի կամքի դրսևորման համար, և իմ կողմից ես ասում եմ, որ ես էլ եմ շնորհակալ, որ ժողովրդին ապահովեցին բնակարաններով։ Այս գործընթացին ես ինքս էլ եմ շատ խառնված եղել իմ գործընկերների հետ միասին, կապ չունի Բարգավաճ Հայաստան, թե Լուսավոր Հայաստանից, թե ԿՊ-ից, մենք բոլորս խառնված ենք եղել, ես էլ բոլորի համար շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ մարդիկ այսօր ուրախությամբ զանգահարում են և ասում են, պարոն Ներսյան, ձեզանի շնորհակալություն ենք հայտնում, բայց խնդրում ենք, որ անպայման Հայկ Մարությանի և Հայկ Սարգսյանի մեր ամիս շնորհակալություն հայտնեք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ եմ և ես իմ կողմից շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր մասնակից են եղել և աջակից են եղել այս հարցում, նաև պարոն Սարգսյան ձեզ, և նաև քաղաքային նախորդ իշխանությունից, որոնք սկսել են այս ծրագիրը։